Բենզինի գնիչեցումները վերջին շրջանում վարորդներին պարբերաբար անակնկալի են բերում։ Բենզինի գինը 2-3 ամսվա ընթացքում նվազել է ավելի քան 100 դրամով և հիմա տատանվում է 320-ից 330 դրամի սահմաններում։ Եթե օրինակ 2022 թվականի նոյեմբերին ռեգուլյար տեսակի բենզինը արժեր 450 դրամ, ապա հիմա այն 320-ից 330 դրամ է։ Պրեմիում տեսակը 470-ից դարձել է 350 դրամ, դիզելային վառելիքը 570-ից 510, իսկ սուպեր տեսակի բենզինի գինը քիչ է նվազել 800-ից, իջնելով 750 դրամի։ Վառելիքի շուկայում գները բավական տանտանողական են, ու դրա ականատեսնենք եղել նաև վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում, կոնկրետ մեր երկրում, քանի որ մենք դիզ վառելիքն ու բենզինը ներմուծում ենք, բնականաբար գների վրա, ներքին շուկայում գների վրա ազդում են միջազգային շուկայի գները ու բնականաբար նաև դրամ դոլար փոխարժեքը, ու մեծ իմաստով վերջին շրջանում Հայաստանում արձանագրված գնանկումը պետք է հենց այս նույն երկու գործոնով պայմանավորել, որովհետև նախ միջազգային շուկաներում ևս գների նվազման միտում է նկատվում, եթե անցյալ տարվա մարտ-ապրիլ ամիսներին ռուս-ուկրաինական պատերազմի հենց սկզբնամասով պայմանավորված էապես շոկ ապրեց համաշխարհային նավթամթերքի շուկան ու գները էապես բարձրացան, ապա վերջին ամիսներին բավական կարինացել է ու գնանկում կա, մոտավորապես եթե համատելու լինենք, ասենք ապրիլին $130 էր մեկ բարելի գինը, հիմա մոտավորապես $80-ի շրջակայքում է տատանվում, և բնականաբար նաև այստեղ պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ նախորդ տարվա համեմատ բնականաբար նաև դոլարի փոխարժեքն է նվազել դրամի նկատմամբ, ու դա ևս իր անդրադարձը ունենում է վերջնական ձևավորվող գնի վրա։ Հետևաբար, թե բենզինի, թե դիզվառելիքի շուկայում գների նվազումը պետք է պայմանավորել այս երկու հանգամանքը։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի վերջին տվյալներով 2023 թվականի հունվարին 2022 թվականի դեկտեմբերի համեմատ Հանրապետությունում արձանագրվել է բենզինի և դիզելային վառելիքի համապատասխանաբար 12.5 և 29% գնանկում։ Իսկ 2022 թվականի հունվարի համեմատ բենզինի 23.9% գնանկում և դիզելային վառելիքի 11% գնաճ։ Պետք է ընկալենք, որ այստեղ բարձր տատանողականություն ունեցող շուկայի հետ գործ ունենք, գնային առումով ու նաև զգայուն, ու մի փոքր աշխարհակաղակական տնտեսական ցնցումը ուղղակիորեն սպասումների վրա, միջազգային խաղացողների սպասումների վրա անդրադառնում են, ինչը ուզենք թե չուզենք նաև իր հետևանքն է թողնում գների բարձրացման կամ միջազգային տեսքով։ Շատ տնտեսվարողներ և վարորդներ այս օրերին արդեն ձևավորում են սպասումներ, որ բենզինի գինը կիչնի ընդհուպ մինչև 250-ից 270 դրամ։ Այս սպասումները առաջացել են հիմք ընդունելով Ռուսաստանում արևմտյան պատժամիջոցներով պայմանավորված բենզինի և դիզվառելիքի գների շեշտակի անկումը։ Ես չեմ կարծում, որ նման գնանկում կարելի է սպասել, հատկապես մոտ ժամանակներս, ու այն, որ օրինակ Ռուսաստանի Դաշնությունում բենզինի գինը մոտավորապես այդ կարգի է, դա բնավ չի նշանակում, որ Հայաստանում էլ կարող է բենզինի գինը այդ շրջակայքում լինել, որովհետև, ինչպես ասացի, այստեղ նաև տրանսպորտային ծախսերը պետք է հաշվի առնել, այդ ընկերությունների այլ ծախսերը, սկսած մաքսաձեռնումից, հարկերից և այլն, ու բնականաբար այդ տրանսպորտային ծախսերը մեր պարագայում շատ ավելի բարձր են ստացվում, քան նույն Ռուսաստանի Դաշնության այս կամ այն ռեգիոն բենզինի տեղափոխման պարագայում կլիներ, հետևաբար սպասելի է, որ համեմատուտ Ռուսաստանի Դաշնության մեզ մոտ բենզինը պետք է մոտ 10% կամ 30-40 դրամ ավելի բարձր լինի, և դա օբյեկտիվ է, հետևաբար հիմք ընդունել այն հանգամանքը, որ Ռուսաստանում բենզինի գինը մոտավորապես ձեր նշած 270 դրամի շրջակայքում է, հետևաբար մեզ մոտ ևս շուտով գնանկում կլինի, կարծում եմ այդքան էլ արդարացված չի այդ սպասումը։ Տնտեսագետը բենզինի այսօրվա գինը օպտիմալ է համարում, հիշեցնելով, որ այս շուկան մեր երկրում մենաշնորային բարձր դիրք ունի։
Այստեղ համատարար օգնատիվ խաղացողներ կան եւ նույն մրցակցության պաշտպանության հանձնաժողովը իր վերլուծություններում եւս մատնանշում է, որ շուկա է, որտեղ առկա է գերիշխող դիրք, հետեւաբար մրցակցության պաշտպանության հանձնաժողովի լիազորությունների դիտույթում է մոնիտորինգ անելս գնային քաղաքականությունը եւ ենթադրում է, որ նաեւ պաշտոնական հրապարակումներից կարելի է ենթադրել, որ այդ պատկան մարմինները փորձում են անընդհատ մոնիտորինգի ենթարկել գնային տատանումը շուկայում, հետեւաբար չեմ կարծում, որ տնտես վարող սուբյեկտները կարողանան անհարկի գերշավույթներ ստանալ։ Բնականաբար այդ ցանկությունը միշտ կա, բայց վերահսկողական մեխանիզմներ ունի պետությունը դա թույլ չտալու համար։ Արդյոք դիզվառելիքի շուկայում տեղի ունեցող այս վայրի վերումների արդյունքում շուկայում կհայտնվեն նոր խաղացողներ և բացի Ռուսաստանից խաղի մեջ կմտնեն այլ արտահանող երկրներ ևս։ Ավանդաբար մեր ներկրման շուկաները նույնն են եղել, ժամանակի ընթացքում խաղացողներն են մեծ հաշվով փոխվել կամ այդ խաղացողների սեփականատերերը, հա, այսպես ասենք, թե չէ մեծ հաշվով նույն 4-5 ընկերություններն են ավանդաբար Հայաստան մեզին եւ դիզվառելիք ներգրում, հետեւաբար սպասել, որ այստեղ նոր խաղացողներ կավելանան կամ դե դրանց քանակը էապես կմեծանա, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի, որովհետև շուկան կոպիտ ասած արդեն բաշխված է այդ տնտեսվարող սուբյեկտների միջև եւ նույն նոր խաղացողի համար էլ մուտքը գործել է բավական ծախսատար է, որոշակի դժվարությունների հետ է կապված, ու թերևս դրանով նաեւ պետք է պայմանավորել, որ այլ խաղացողներ շուկայում չեն շտապում հայտնվել։ Հասարակական որոշ շրջանակներում նաև մտահոգություններ կան, որ այս իրավիճակից կարող է օգտվել, օրինակ, թշնամի երկրի դիզվառելիքի խոշոր արտահանող սոկար ընկերությունը և մուտք կգործի հայկական շուկա։ Արդյունքում կունենանք անհավասար մրցակցություն և գների շեշտակի դեմպինգ։ Ցավոք սրտի, այդ ռիսկը բավական բարձր է, ու իրականում այդ մտահոգությունները ոչ թե զուտ երևակայական կամ մտածածին գործոնների հետևանք են, այլ մեծ հաշվով պաշտոնական հրապարակումներում, պետական պաշտոնյաների հայտարարություններից ու մեսիջներից կարելի է հասկանալ, որ չի բացառվում այդ մոտեցումը, ինչը բնականաբար ուղիղ վտանգ է, որովհետև թշնամական երկրների հետ տնտեսական հարաբերություններ խորացնելը ու տնտեսական հարաբերություններ զարգացնելը ուղղակիորեն մի պրոբլեմ է բերելու, որ վաղ թե ուշ մենք տնտեսապես կախված ենք լինելու թշնամական երկրներից իր բոլոր բացական հետևանքներով։ Հետևաբար կարծում եմ, որ թե հասարակությունը, դժվարանում ասել, որ պետական մարմինները, որովհետև հաստացի պաշտոնական քաղաքականությունը մտրամագծորեն հակառակ ուղղությամբ է գնում, բայց գոնե հասարակությունը պետք է փորձի հակազդել այդ պրոցեսներին, առնվազն մերժելով թուրքական կամ ադրբեջանական ցակում ունեցող ապրանքները, այդ թվում նաև նավթամթերքը։ Ի դեպ, տնտեսվարողների համար հիմա նպաստավոր պայմաններ են, երբ դիզվառելիքի և բենզինի շուկաներում արձանագրվող այս գնանկումը կարող է դրական ազդեցություն ունենալ ոչ միայն նրանց արտադրական, այլև արտահանման ծավալների մեծացման վրա։